Ձերբակալել են Մասիվի թաղապետարանի քաղաքաշինության եւ հողօգտագործման բաժնի պետին եւ 4 անձանց նկատմամբ հարուցվել է քրեական վարույթ կաշառք ստանալու, կաշառք վերցնելու վերաբերյալ։ Արամ Սարգսյան, ի՞նչ կա։ Էս քարոզարշավ ես անում, խոսում ես, որ 30 տարի երկիրը թալանել են, դու ուզում ես դառնաս վարչապետ, ասենց անենց։ Բա տենց ո՞նց է լինում, որ ձեր թաղապետ Մարատ Սևոյանի ղեկավարած կառույցում նման ձերբակալություններ է լինում։ Թե էլի պիտի ասեք, թե Պուտինն է պաստավկա արել, Մարատ Սևոյանը ինչ իմանա, ինքը բանից բեխաբար է։ Որոշ մարդիկ ամոթ ունենային, չեն սպասի տեսնեին, որ ապօրինի շինարարության ընթացքում երկու քար ավել շարեն, որ հետո գնան մարդկանց, սենց ասած, շանտաժ անեն, ասեն կամ ակտ են գրում ու քանդում ենք, կամ էլ երրորդ տարբերակը, երրորդ տարբերակն էլ գիտեք, ժողովուրդ, որն է, կաշառք տալն է, որ այդ ամենի դիմաց աչք փակեն։